Ճակատագրի անհավանական շրջադարձ։ Ո՞վ կարող է ակնկալել անհավանական հաջողություններ ապրիլին։ 2025 թվականի ապրիլը բեկումնային կլինի կենդանակերպի շրջանի երկու հաջողակ մարդկանց համար։ Տիեզերքը առատաձեռն նվերներ է պատրաստել նրանց համար։ Ոմանք կստանան ֆինանսական առաջընթաց, մյուսները՝ սեր, իսկ ոմանք երկուսն էլ միասին։ Բայց հիշեք, բախտը ձեռնտու է խիզախներին, կարևոր է բաց չթողնել ճակատագրի նշանները և ժամանակին քայլ անել դեպի հաջողություն։ Ովքե՞ր են այդ հաջողակները, բացահայտում ենք միասին։ Ցուլ։ Ապրիլը կբերի անսպասելի դրամական մուտքեր, բոնուսներ, շահավետ գործարքներ կամ նույնիսկ գտածոներ։ Հնարավոր են պասիվ եկամուտներ հին նախագծերից։ Սեր։ Միայնակ ցուլերը կհանդիպեն կյանքը փոխող մարդու հետ և զույգերը հարաբերությունները նոր մակարդակի կհասցնեն։ Հիմնական բանը փոփոխությունից չվախենալն է։ Աստղերի խորհուրդը ձեզ՝ ձեր զգուշավորությունը կարող է խանգարել ձեր հաջողությանը։ Գործեք համարձակ, ապրիլը նպաստում է վճռորոշ քայլերի։ Առյուծ։ Ձեզ սպասվում է կարիերայի սանդուղքով վերելք, առաջխաղացում, ճանաչում կամ մեծ ֆինանսական բոնուս։ Հարկավոր է անսպասելի առաջարկներ, մի մերժեք։ Անձնական կյանք։ Միայնակ առյուծներին սպասվում են ռոմանտիկ խոստովանություններ, իսկ ամուսնացածներին՝ մեծ վերածնունդ։ Խորհուրդ աստղերից՝ դադարեք վերահսկել ամեն ինչ, վստահեք տիեզերքին։ Ապրիլը ձեզ կբերի այնպիսի բաներ, որոնց մասին երբեք չէիք երազել։ Դե ինչ, իսկ դուք ի՞նչ եք մտածում այս մասին, կարող եք ձեր կարծիքը գրել մեկնաբանություններին։ Դուք հավատո՞ւմ եք աստղերին, թե ոչ։ Շարժվելով առաջ, ձեր ուշադրությանը կներկայացնենք կենդանակերպի հինգ նշանների, որոնց խոսքերը միշտ իրականանում են։ Երբևէ հանդիպե՞լ եք մեկին, ում խոսքերը կարծես թե ձևավորում են իրականություն։ Այն մարդիկ, ովքեր ասում են՝ կտեսնես, դա կլինի, և հետո ինչպես կախարդանք դա տեղի է ունենում, նրանք ասես իրադարձությունները կանխատեսելու կամ նույնիսկ երևակայելու թաքնված ունակություն ունեն։ Աստղաբանությունը ասում է, որ կենդանակերպի որոշ նշաններ ավելի հավանական է, որ այս շնորհը ունենան։ Անկախ նրանից, թե դա նրանց բուռն ինտուիցիան է, թաքնված օրինաչափությունները նկատելու կարողությունը կամ բացահայտ նպատակասլացությունը, այս հինգ նշաններն ունեն իրենց խոսքերը գործի դնելու արտասովոր ունակություն։ Նրանք կարող են ոգեշնչել, զգուշացնել կամ նույնիսկ ձևավորել ապագա։ Եկեք ծանոթանանք այս բառերի կախարդների բնավորության զարմանալի գծերին։ Կարիճներ։ Կարիճներին հաճախ սխալ են հասկանում, բայց մի բան հաստատ է՝ նրանց ինտուիցիան ածելիի պես սուր է։ Այս մարդիկ ուշադրության վարպետներ են, որոնք կարող են զարմանալի պարզությամբ տեսնել մարդկանց և իրավիճակները։ Նրանք կարող են պատահաբար մեկնաբանել. «Ես այնպիսի զգացում ունեմ, որ դա տեղի է ունենալու»։ Հետևանքները կանխատեսելու նրանց կարողությունը բխում է մարդկային էության խոր ըմբռնումից։ Կարիճները բնական դետեկտիվներ են, որոնք միասին հավաքում են նուրբ նշանները, որոնք ուրիշները բաց են թողնում։ Այս հմտության շնորհիվ նրանք գրեթե մարգարեներ են թվում, բայց զգույշ եղեք, նրանց ազնվությունը կարող է վնասել։ Զարմանալի չէ, որ կարիճներին հաճախ նկարագրում են որպես ուժեղ և խորհրդավոր։ Նրանց խոսքերին չի կարելի անլուրջ վերաբերվել։ Թերևս դա է պատճառը, որ շատ մարդիկ նրանց հանդեպ ակնածանքի և վախի խառնուրդ են զգում։ Աղեղնավոր։ Աղեղնավորը արկածախնդիր է, բայց թույլ մի տվեք, որ նրանց ազատամիտ էությունը ձեզ հիմարացնի։ Նրանք աներևակալիորեն կապված են իրականության հետ։ Աղեղնավորները լավատեսության և գործնականության յուրահատուկ համադրություն ունեն։ Երբ ասում են, որ ինչ-որ բան տեղի կունենա, դա հազվադեպ է հիմնված ֆանտազիայի վրա, ընդհակառակը, դա հաստատվում է փաստերով, տրամաբանությամբ և փորձով։ Աղեղնավորները մյուսներից տարբերվում են գործերը վերջին հասցնելու կարողությամբ։ Եթե բան են խոստացել, վստահ եղեք, որ կկատարեն այն։ Հենց այս հուսալիության պատճառով է, որ նրանց խոսքերը հաճախ կշիռ են ունենում։ Աղեղնավորները նաև միտումների և օրինաչափությունների խորը զգացողություն ունեն, ինչը նրանց օգնում է կանխատեսել արդյունքներ, որոնք ուրիշները կարող են չնկատել։ Զարմանալի չէ, որ նրանց վստահությունն իրենց կանխատեսումների նկատմամբ հաճախ հանգեցնում է նրան, որ նրանք ճիշտ են դուրս գալիս։ Կույս։ Կույսերը բացարձակ ռեալիստներ են։ Հայտնի լինելով իրենց բծախնդրությամբ՝ նրանք չմտածված հայտարարություններ չեն անում։ Եթե կույսը ինչ-որ բան է ասում, կարող եք վստահ լինել, որ դա հիմնավորվում է ուշադիր դիտարկմամբ և վերլուծությամբ։ Նրանք տեսնում են մանրամասներ, որոնք ուրիշները բաց են թողնում, ինչը թույլ է տալիս նրանց կանխատեսել արդյունքները զարմանալի ճշգրտությամբ։ Կույսերը գրեթե արտասովոր կարողություն ունեն զգալու, երբ ինչ-որ բան այն չէ։ Նրանց նուրբ բնազդները հաճախ զգուշացնում են նրանց վտանգի կամ խնդիրների մասին, նախքան դրանք առաջանալը։ Սա ստիպում է նրանց կանխատեսումներին մարգարեական թվալ, թեև իրականում դա տրամաբանության և ինտուիցիայի համադրություն է։ Կույսերը Լույսի խոսքերը հազվադեպ են անլուրջ, նրանք չեն խոսում, քանի դեռ համոզված չեն, թե ինչ են ասում։ Այսպիսով, երբ նրանք խորհուրդներ են տալիս կամ կիսվում իրենց մտքերով, ուշադիր լսեք։ Այդ ամենը կարող է ձեզ շատ պետք գալ։ Ձկներ։ Ձկները կարող են հանգիստ և զուսպ թվալ, բայց թույլ մի տվեք, որ նրանց նուրբ պահվածքը ձեզ մոլորեցնի։ Նրանք ապագան գուշակելու անսովոր ունակություն ունեն։ Այս երազկոտ ջրային նշանը սերտորեն կապված է ինտուիցիայի և զգացմունքների հետ, որոնք հաճախ տանում են նրանց ապշեցուցիչ, ճշգրիտ եզրակացությունների։ Երբեմն նրանց կանխատեսումները գալիս են պատահական մեկնաբանությունների տեսքով, իսկ երբեմն էլ վառ երազների միջոցով, որոնք կարծես հաղորդագրություններ են այլ աշխարհից։ Ձկները հայտնի են իրենց խորը երևակայությամբ և զգայունությամբ, ինչը թույլ է տալիս որսալ իրենց շրջապատող նուրբ էներգիաները։ Այծեղջյուր։ Ունենալով մեծ կարգապահություն և գործնական միտք, այծեղջյուրները ոչ միայն կանխատեսում են ապագան, այլև ձևավորում են այն։ Երբ այծեղջյուրն ասում է, որ ինչ-որ բան տեղի կունենա, դա սովորաբար նշանակում է, որ նա արդեն գծել է այն քայլերը, որոնք կհանգեցնեն դրան։ Այս երկրային նշանը հայտնի է իր ուժեղ ինտուիցիայով և ռազմավարական մտածողությամբ։ Այծեղջյուրները կերպարների և իրավիճակների հիանալի դատողներ են, հաճախ հստակ գիտեն, թե ինչ և երբ սպասել։ Պատահական չէ, որ նրանց խոսքերը հաճախ կրում են մարգարեության ծանրություն, նրանք մեծ ջանքեր են գործադրում համոզվելու համար, որ ճիշտ են։ Դե ինչ, այսօրվա համար պատրաստել էինք այսքանը, շնորհակալություն ուշադրության համար, իսկ դուք չեք մոռանում բաժանորդագրվել մեր YouTube-յան ալիքին, առաջիկայում սպասվող ավելի հետաքրքիր տեսանյութերը բաց չթողնելու համար։